Ձարդոբանով Մարշավետ, Պատվիրակության հարգաժամանդաներ, կողջունում են բոլորիտ, այսօր դիրիսյում, ես Հրևի Կարապետյան եմ, ծնունդով ճավախցի, ուսանող եմ դիրիսյում, ու ինձ արդեն ավարտում եմ մագիստրատուրան ու շատ կարևոր հարց է ինձ հետաքրքրում, հայրենապաշտության հետ կապված հարցերը. Այսօրվա դրությամբ Հայաստանի կառավարության կողմից կոնկրետ ծրագիր կա այդ ուղղությամբ, թե դուք սպասում եք հայերի այսպես ասած ինքնաբուխ դեպի հայրենիք վերադառնալը, թե օրինակ նախորդ տարի 40-ական թվականներին ինչպես կար քաղաքական ծրագիր, որի հետևանքով 100,000-ավոր հայեր վերադարձան Հայաստան, ինչ-որ այդպիսի ծրագրեր կան, թե դուք հույսը տնում եք Սփյուռքում ապրող հայերի հայրենասիրության վրա շնորհակալություն։ Ու կներեք կոնկրետ ինչ մասնագիտություն ունեցող մարդկանց համար կան ծրագրեր կամ թե ընդհանրապես կապ չունի տարեկային կում և այլ եղան։ Շնորհակալություն։ Ես գիտեք, այսպիսի մի խոստովանություն պիտի անեմ, որ ինձ համար Արշակյան է չէ։ Այսպիսի մի խոստովանություն պիտի անեմ, եվ որ դուք հարցը տալիս էիք, ես հիմա ձևակերպեմ, հույս ունեմ պոլիտկորեկտ կլինի իմ ասածը, այսինքն համոզված եմ, որ պոլիտկորեկտ կլինի, երբ որ ես հանդիպում եմ, օրինակ, Գերմանիայի հայ համայնքի հետ և ընտեղ խոսքը գնում հայրենադարձության մասին, դա ինձ համար շատ պարզ թեմա է, ճիշտ ասած Թիֆլիսահայերի, Վրաստանում վրացահայերի հետ հայրենադարձության մասին խոսելը մի տեսակ նենց խորթ է հնչում, որովհետև ես համարում եմ, որ Թիֆլիսա հայությունը ապրում է հայրենիքում։ Եվ հենց դա նկատի ունեմ ասելով, որ կարծում եմ, որ այո Թիֆլիսի հայությունը և ընդհանրապես Վրաստանի հայությունը պետք է նաև հանդես գա որպես Վրաստանի հպարտ քաղաքացի։ Եվ դա շատ կարևոր քաղաքականություն է, և պետք է մենք որպես ժողովուրդ շահագրգռված լինենք, որ Վրաստանը լինի ուժեղ, կայուն, զարգացած, հզոր պետություն, և Վրաստանը պետք է շահագրգռված լինի, որ Վրաստանը լինի ուժեղ, կայուն, զարգացած պետություն։ Բայց ես ձեր հարցը չեմ հելքում, ես նկատի ունեմ, ուղակի տենց այդ ընթացքում ես մտածում եմ։ Հահա, չէ, ես ուղակի փորձեցի բարձրաձայնել են, ինչ-որ մտածում եմ, երբ որ դուք հայրենադարձություն բառը մի քանի անգամ օգտագործում եք։ Հիմա Հայաստանում այդ թեման շատ կարևոր թեմա է, և հիմա քննարկվում է, մշակվում է հայրենադարձության մասին օրենք։ Եվ գիտեք, ընդհանրապես այդ պրոցեսի հետ կապված բազմաթիվ խնդիրներ և դժվարություններ կան, սկսած նրանից, որ մենք կարգավորումներ ունենք, թե մարդը Հայաստան գալիս մշտական բնակության ինչ գույք կարող է բերել իր հետ։ Օրինակ, մենք շատ հայրենակիցներ, ովքեր հայրենադարձվում են, սրայդ կապված պրոբլեմներ ունեն, որովհետև այդ գույքի շրջանակը բավական սահմանափակ է, բայց հիմա խնդիրը նայել, որ դա ոչ թե Հայաստանի օրենսդրության կարգավորման հարց է, Եվրասիական տնտեսական միության օրենսդրության կարգավորման հարց։ Այստեղ մենք ունենք խնդիրներ, պետք է հասկանանք, թե ինչպես կարող ենք այդ խնդիրները լուծել։ Հայրենադարձության հետ կապված կա ուրիշ պրոբլեմ։ Ես ուզում եմ անկեղծ ասել, 2018 թվականին, երբ որ մենք խոսում ենք, որ հայրենադարձվողներին տանք, օրինակ, արտոնություններ, վարկեր ստանալու և այլն, բազմաթիվ սկսած հիպոտեկային վարկեր, մենք քննարկում ենք, քննարկեցինք, և եկան կանգնեցինք հետևյալ մի հատ շատ տրիվյալ խնդրի առաջ։ Իսկ այդ խնդիրը հետևյալն է, մենք ասում ենք,
մեր Հայաստանում գտնվող մեր հայրենակիցները մի պարզ հարց կդնեն։ Կասեն, չհասկացանք, ես մենք ստեղ ապրում ենք, չեն, հիմա գնանք 4 տարի Եվրոպայում ապրենք, հետ գանք, որ այդ նույն պայմաններից օգտվենք։ Պատկերացրեք, չէ՞ նյուանսը։ Այսինքն մենք այստեղ իրականում, ես հասկանում եմ, որ դա շատ կարևոր հարց է, բայց ինքը բազմաթիվ ներկություններ ունի։ Դենց քննարկեցին, որ տանք արտոնյալ հիպոթեքային վարկեր, հայրենադարձողներին, տանք արտոնյալ բիզնես վարկեր, տանք արտոնյալ գյուղատնտեսական վարկեր, տոկոսները զրոյացնենք եւ եկանք այդ ես ասենք բալա, որ դուրս եկանք փողոց, մարդը մեզ հարցրեց, այսինքն ես սխալ եմ արել, որ չեմ գնացել, ճիշտ են արել նրանք, ովքեր գնացել են, հիմա փաստորեն եղավ, ես հիմա ստեսություն կգնամ, 3 տարուց կգամ, որ այդ արտոնյալ վարկերից օգտվեմ, այսինքն այսպիսի հարցեր կան, ես չեմ ասում, որ միանշանակ է հարցը, բայց այսպիսի խնդիրներ են իհայտ գալիս, որոնց պատասխանը մենք պետք է տանենք։ Նույն այսօր կա պրոբլեմ կա, մենք խնդիր ունենք կապված նրա հետ, որ բազմաթիվ մեր քաղաքացիները, ովքեր երեխա տարիքում 14-15 տարեկանում արտագաղթել են Հայաստանից, հետո զինծառայության հետ կապված պրոբլեմներ են առաջացել, հիմա բազմաթիվ մարդիկ կան, որ դրա պատճառով վերադառնալու որոշակի խնդիրներ եւ սահմանափակումներ ունեն։ Սա էլ է թեմա, որի վրա մենք հիմա աշխատում ենք, որովհետև ես հիշում եմ Վիեննայում համայնքի հետ հանդիպման ժամանակ այդ հարցը բարձրացվեց էլի տարբեր տեղեր, եւ ես ասացի, որ մենք պետք է աշխատենք լուծումներ գտնենք, եւ մենք միջև հիմա լուծումներ չենք գտել ոչ թե նրա համար, որ չենք աշխատում այդ թեմայի վրա, այլ նրա համար, որ այս հարցը ունի բազմաթիվ նյուանսներ, էլի նույն խնդիրն է, որովհետև ինչ ուղերձ ենք մենք տալիս, մենք չենք կարող այնպիսի ուղերձ տալ, որի արդյունքում ստացվի, որ նրանք, ովքեր գնացել են ծառայության, ծառայել են բանակում, նրանք սխալ են վարվել։ Այն իրանք պետք է տենց վարվեին, որպեսզի հիմա իրանք գային եւ նույն կարգավիճակը եւ հարթությունը նույն հարթության մեջ հայտնվեին։ Իսկ մասնագետների առումով մի մասնագիտական բան կա, ուղղություն կա, որ վստահ կարող եմ ասել, որ Հայաստանում կարող են գալ եւ շատ արագ լավ վճարող աշխատանք գտնել, դա տեխնոլոգիաների ոլորտն է, ինժեներներ, տարբեր ոլորտի։ Եվ ես ձեզ ընդհանրապես մի բան ասեմ, էլ չգիտեմ ինչքան կոռեկտ կա ինչի, բայց այսօր Հայաստանում ցանկացած լավ մասնագետի պահանջարկ, ցանկացած լավ մասնագետի, եւ ընդհանրապես լավ մասնագետի պրոբլեմ կա։ Ես ես սկսած արհեստավորից, սկսած արհեստավորից, լավ արհեստավոր գտնեն, այսօր այդքան էլ հեշտ որ չի, որտեղ լավ արհեստավորները ծանրաբեռնված են լիքը պատվերներով եւ աշխատանքով, եւ եթե դու արագ որևէ խնդիր լուծելու կարիք ունես, շատ հնարավոր է չգտնես։ Մենք անցած դեպի տեսեք, մենք ինչ խնդրի առաջ կանգնեցինք, մենք հսկայական միջոցներ դրեցինք ճանապարհաշինության վրա, եւ արդյունքում պարզվեց, որ մեր երկրի ճանապարհաշինական պոտենցիալը, որ մենք այսօր ունենք, այդքան էլ մեծ չի։ Մենք այս տարի 500 կիլոմետր կառուցելու խնդիր ենք դրել, եւ մենք այ հայրենադարձության կոնտեքստում հիմա նախարարը շատ մեծ ջանքեր է գործադրում, որպեսզի արտերկրից հայկական ճանապարհաշինական ընկերություններ, այսինքն հայ սեփականատերը ունեցող գան Հայաստանում սկսեն աշխատել, որտեղ ամբողջ Ռուսաստանում, Ղազախստանում ճանապարհաշինության գործերի շատ մի հսկայական կտոր անում են մեր հայրենակիցները եւ անում են շատ բարձր որակով։ Հիմա մենք անցյալ տարի այդքան ճանապարհ ենք կառուցել, բայց ես նախարարի հետ քննարկեց, միշտ ասում եմ, որ օրինակ այդ որակը մենք նախկինի համեմատ անհամեմատելի բարձր որակի գործ ենք արել, բայց հիմա այս պահին եղած որակը, ես օրինակ ոչ չեմ այդ որակը, ես կարծում եմ, որ այդ որակը պետք է կրկնակի ավելի բարձրանա, որպեսզի մենք ասենք, այ վերջապես ունենք այն ճանապարհները, որոնք մեզ պետք է։ Այնպես որ կարծում եմ, այսօր Հայաստանում ցանկացած լավ մասնագետի կարիք կա, բայց քանի որ մասնագիտականի մասին խոսի, ձեռքում երանգ կա, որը ես ուզում եմ անդրադառնալ։ Այսօրնակ վերջին շրջանում շատ զարմանում եմ ու հիանում եմ մեր գործարարների տաղանդի վրա,
Որովհետև երբ որ հիմա գիտեք մանավանդ շատ հետաքրքրված եմ հայկական արտադրանքով, հայկական նախագծերով եւ այլն։ Եվ ես անընդհատ տեսնում եմ եւ ականատես եմ լինում մարդկային տաղանդի բացառիկ արտահայտությունների։ Եվ սա եւս մեկ անգամ վստահություն է տալիս, որ մենք իսկապես Հայաստանում մի աննախադեպ տնտեսական հեղափոխություն անպայման իրականացնելու ենք, որովհետև մեր բիզնեսը, մեր բիզնեսմենները բացառիկ տաղանդավոր մարդիկ են, եւ ընդ որում ես համոզված եմ, որ մեր ժողովրդի ստեղծարար տաղանդը այն հիմնական գործոնն է, որը փոխելու է մեր պետության, մեր երկրի, մեր ժողովրդի ճակատագիրը հարյուրամյակների եւ հազարամյակների կտրվածքով։ Շնորհակալ եմ։